Հայաստանում առևտրիխոշոր կենտրոններից հագուստ եւ այլ իրեր գողանալու հնարքներ գտնելու համար մտավոր լուրջ կարողություններ պետք չեն։ Բավական են արտերկրում բնակվող ծանոթ ազգականների պատմությունները, ոմանց դեպքում հարուստ փորձը։ Խանութներում գողությունները կատարվում են հիմնականում հետևյալ կերպ։ Դրանում հնդկացածները արդեն գիտեն, ինչպես կտրող ծակող սուր գործիքով հեռացնել ազդանշանային հատուկ համակարգերը, անհետև հագնում են նոր հագուստը, վրայից իրենց բաճկոնը և աննկատ հեռանում են խանութից։ Ֆոլգայով են գալիս, Պավիսակը հաթաթում են ֆոլգան, չի թողում զանգ տալ։ Ինենց են կտրում, որ հանդերձարանում, որ ուշ է սիմանում։ Երևանյան մոլերում ավտանգության ծառայությունները արձանագրել են, որ գողությունները կատարում են հատուկ կազմավորված խմբերը։ Չափազդերը կազմակերպում է խմբեր, մինչև ընդհոփ իրաց կանացել են օգտագործում, աղջիկներ են օգտագործում, հողի կանայք են մտում, ակալումնի տանում են։ Առաջի խումբը անչափահասների 14-ից մինչև 17 տարեկան երեխաներ են, որի պարագլուխներին մենք ճանաչում ենք, ուղարկում են, իրանք գալիս են թվրի ալարմները, անվտանգության կոչվածները, որոշը գիտեն ձևերը անջատելու արդեն, կտրում են, հանում են, հագնում են և դուրս են գալիս։ Այդ հոգեբանությունը էլի չեմ հասկանում, գիտեն որ ամենուրեք հիմա տեսախցիկներ են, տանողը տանում է, կեսը բռնվում են, կեսը չէ։ Հիմնականում այդ ցնկոցի ձայնացին գալիս է զուտ նրա համար, դրամապանակից է լինում, պայուսակի մեջ է լինում, հագուստից է լինում։ Փորձը ցույց է տալիս, որ գողություն կատարում են հիմնականում տղաները, չնայած աղջիկները են հանդիպում։ Աղջիկները հազվագյուտ են հանդիպում, հիմնականում տղաներն են, ջահել երիտասարդ տղաները, որոնց ոնց որ ասած խելքը լվանում են, պարագլուխը եւ ուղարկումը այն բանը, որ քեզի բան չի լինելու մեկը երկու ժամ հետո, քանի որ օրենքը այդ ուղղությամբ թերի է, քեզի բաց են թողնելու քաղմացի, եթե բռնվես։ Անվտանգության համակարգերը չեզոքացնելուց հետո գողությունը տեղում բացահայտելու գործում անվտանգության աշխատակիցներին մնում են միայն մասնագիտական հմտությունները։ Մարդու պայլաձևից արդեն հասկանում են, որ հակը որ բանկա։ Մենք տեսնում ենք, որ ինքը դապուստիմ 3 շոր վերցրել է, մտել է հանդերձարան, փոխվել է, 2 շորը հանում է, հանձնում է, մի շորը չկա։ Վերևից մտնում ենք, տեսնում ենք անվտանգության կոճղակը հանդերձարանում գցած է։ Դիանա Ղազարյանի պաշտպանյալներից մեկին հանդերձարանում մատնել են արյան հետքերը, երբ փորձել է սուր գործիքով հեռացնել հագուստի վրայի ազդանշանը ու վնասել է ձեռքը։ Հանրային պաշտպանը 6 ամսում մոլերից հագուստի գողության 6 գործ է ունեցել։ Նրա համոզմամբ անչափահասները նման դիտավորությամբ առևտրի կենտրոններ խիստ հազվադեպ են գնում։ Հիմնականում անապահով ընտանիքներից են և կարիքից դրդված են դիմում այդ քայլին։ Հենց բռնվեց, կանչում են, գալիս են, տանում են, մնացածը չգիտեն։ Հարուցվում է քրեական գործ, տվյալ գործով արդեն իսկ անչափահասը որպես կասկածյալ է ներգրավվում, քրեական գործը հարուցվում է ոչ թե գողության, այլ Հայաստանի Հանրապետության քրեական նորից գրքի 34-177 հոդվածի առաջին մասի հատկանիշներով, այսինքն գողության փորձի հատկանիշներով։ Իհարկե, ամեն դեպքում անչափահասը ոստիկանությունում մասնագիտացված ստորաբաժանման աշխատակիցների կողմից վերսում է հաշվառման, վերջինիս հետ 1 տարի շարունակ իրականացվում են կանխարգելիչ բնույթի աշխատանքներ։ Ոստիկանությունում 2018-ին և այս տարվա ընթացքում առևտրի կենտրոններում անչափահասի կատարած գողության 11-ական դեպք է գրանցվել։ Գործերի քննությունը ցույց է տվել, որ նրանք կազմավորված խմբերի անդամներ չեն։ Դրանք սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներ են։ Գողություն կատարած անչափահասները բոլորը եղել են տղաներ։ Այս երեխաները նախկինում կամ դրանից հետո երբևիցե մեր տեսադաշտում չեն հայտնվել։ Իրավապահների դիտարկմամբ դեպքերի աճը որոշակի սեզոնայնություն ունի, դեկտեմբեր-հունվարին հատկապես։ Գողությունները հիմնականում կատարվում են ձմեռային ամիսներին, լինում է վերջին զանգից առաջ, դա լինում է մայիս և հունիս ամիսները և լինում է սեպտեմբեր ամիսը, երբ որ երեխաները պատրաստվում են գնալ դպրոց։ Վերջին հաշվով իրանք երեխաներ են և մտադրությունը միայն իրենց հագուստի հարցելուց էլն է։ Իրավապահների հավաստմամբ մեր երկրում արդարադատությունը անչափահասների նկատմամբ շատ մարդասիրական է, իրակատարողական հաստատություններում գրեթե անչափահասներ չկան։ Ազատազրկման որոշումներ դատարանները հիմնականում չեն կայացնում, բայց այլ է մոլերի առանձին խանութների ներկայացուցիչների մոտեցումը։ Մոլերը հիմնականում շատ խիստ և անհամաչափ դիրքորոշում ունեն, տուժողի ներկայացուցիչները ներկայացում են շատ անհամաչափ պայմաններ, շատ դեպքերում հնարավոր է, որ մեկ տաբատի դիմաց նրանք տասնապատիկը ցանկանան, որպեսզի կասկածյալը կամ
կամ մեղադրյալը մուծի։ Դիանա Ղազարյանի պրակտիկայում եղել են դեպքեր, երբ կասկածյալի ներկայացուցիչը վճարել է գողունի արժեքի ընդհուպ տասնապատիկը քրեական պատասխանատվությունից անչափահասին ազատելու համար։ Պաշտպանյալս աղջիկեր 15 տարեկան, որը խանութ սրահից գողացել էր վերնաշապիկ և վերնաշապակի համար վճարեց տասնապատիկ գումարը, այնուհետև նոր նրանք հաշտվեցին։ Մոտավորապես 150 000 դրամի չափով։ Ուժով կողմին վնասը պահանջված չափով հատուցելու հնարավորություն անչափահասների ընտանիքները հիմնականում չունեն։ Սա նշանակում է, որ հաշտության հիմքով գործը կարելու հնարավորությունը սպառված է և գործը մտնում է դատարան։ Դիանա Ղազարյանի կարծիքով ի սկզբանե ուժով կողմերը հակված չեն հաշտության, ոչ նախաքննության, ոչ դատական փուլում։ Որպես պաշտպանության կողմ մենք ցանկանում ենք լավագույն պարագայում հասնել այն արդյունքի, որ տվյալ անչափահասի նկատմամբ կիրառվի դաստիարակչական բնույթի հարկադրանքի միջոց։ Ամեն դեպքում ինչպիսի որոշում էլ կայացնի դատավորը, հետագայում ճակատագրական է այն առումով, որ սա ի վերջո դատվածություն է անչափահասի համար։ Ուշագրավ է, որ անգամ եթե դուժողի և կասկածյալի միջև հաշտությամբ քրեական գործ չի հարուցվում, հաստա ոստիկանության տեղեկատվական բազայում գրանցվում է որպես ԱՀ առանց հարուցման։ Հետագայում եթե հարցում կատարվի անհրաժեշտ անունով, ապա անմիջապես տեղեկատվություն կստացվի, որ տվյալ անձը քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի առաջին մասով կատարել է հանցագործություն առանց հարուցման։ Այդ անձի հետո գալիս են մի 2-3 օր հետո, մեկը տեսնում են, որ ոչ մի պատժելություն չկա, գալիս են նորից են փորձանում նորից գողություն կատարել։ Մեր օրենսդրությամբ նախատեսված պատասխանատվությունը չի տարանջատում, որ անչափահասն է գնում կանխամտածված գողության, որը ցրտից պաշտպանվելու համար տակ բաճկոնի հետևից։ Միջազգային պրակտիկան նման իրավիճակներում նախատեսում է այլընտրանքային պատասխանատվության մեխանիզմներ։ Օրինակ, անչափահասին պարտավորեցնում է ամեն օր հաճախել գրադարան և առնվազն 2-3 ժամ գիրք կարդալ, կամ որոշակի ժամանակով եկեղեցուն ծառայել։ Առավելապես բարոյահոգեբանական կրթադաստիարակչական աշխատանքի այս և այլ եղանակները հավանաբար ավելի մեծ արդյունավետությամբ մեկին կստիպեին հետ կանգնել հանցավոր ուղուց, մյուսին հնարավորություն կտային խուսափել ճակատագրական խարանից։ Ոստիկանության անչափահասների խնդիրներով զբաղվող վարչությունը նախկինում փորձել է նախաձեռնել էլեկտրոնային պատասխանատվության վերաբերյալ օրենսդրական լրացում, բայց վերադաս հաջորդ օղակներում այն արձագանք չի գտել։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Վահան Գուլոյան, Սուրանյուն։